Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին փետրվարի 11-ին նշեց բուն բալեգենթանի տոնը։ Ախալքալաքի Սուրբ Խաչ Եկեղեցում Սուրբ եւ անմահ պատարակ մատուցեց արժանապատիվ ավակ քահանա Տեր Եղիշե Հարությունյանը։ Մասնակցությամբ արժանապատիվ քահանա Ախալքալաքի եւ Հարագից գյուղերի հոգևոր հովիվ Տեր Տաթև Մարուկյանի եւ Տբրած Ստասի։ Բուն բալեգենթանն ազդարարում է անհոգ կյանքի եւ վայելքի օրերի ավարտի մասին։ 48 օրերի ապաշխարությամբ սղճումով քրիստոնյաները աղոթում են, որ նորից բացվի եկեղեցու Սուրբ Խորանի վարագույրը եւ արժանանա Սուրբ Հարության տոնի օրհնությանը։ Ըստ եկեղեցու կանոնակարգման կան տարբեր պահքեր. Սուրբ Ծննդյան առաջավորած, հիսնակած եւ այլն, սրանց նախորդող կիրագիները կոչվում է բարեգենթան, այսինքն բարին կենթանություն տվող։ Բոլորից երկարատևն ու տևականը մեծ պահքն է, որին նախորդող կիրագին կոչվում է բուն բարեգենթան, որն էլ քրիստոնյաներին հիշեցնում է Ադամի ու Եվայի դրախտային կյանքը, երբ նրանք ապրում էին վայելքի ու անհոգության մեջ, սակայն մեղքի պատճառով արտաքսվեցին դրախտից։ Դրա համար էլ փակվում է Խորանի վարագույրը և սկսվում է 40-օրյա ապաշխարությունը։ Քրիստոնյայի համար բուն բարեգենթանը ավելի շատ հոգևոր իմաստ ունի, քան գենցաղային, եթե այն կատարվում է հեզությամբ ու խոնարհությամբ, թեև այն տրտմություն է մարմնի համար, սակայն ուրախություն է հոգու համար, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ապաշխարող զավակների համար։ Այս տարի, փետրվարի 11-ից, մինչև ապրիլի 1-ը մեծ պահքը ոսկեհուռ շղթա է հոգևոր կյանքի վերամակրման համար։ Մեծ պահքի առաջի ճիրագին կոչվում է բուն բարեկենթան։ Բարեկենթան նշանակում է բարի կենթանություն, ուրախություն, ճոխություն, առատ, լի ուտելիքներով վայելելու օր, խրախճանքներ, այսօր կատարվում են նաև դիմակներով խաղեր, իսկ ավետարանական իմաստով դրախտում առաջի մարդկանց Ադամի և Եվայի երանելի կյանքն է խորհրդանշում։ Բարեկենթանի տոնին հաջորդում է երկու շաբթից մեծ պահճի շրջանը, որը տևում է 40 օր միջև ծաղկազարդի ճիրակին, այնուհետև ևս մեկ շաբաթ, ավագ շաբաթը, որի ընթացքում եկեղեցին իր հավատավոր ժողովրդին պատրաստում է խոնարհությամբ, աղոթքով, զղջումով, ավետարանի ընթերցանությամբ մոտենալու Սուրբ Հաղորդության սեղանին և հրճակելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հարության ավետիսը։ Ինչպես նշվեց, մեծ պահքի ընթացքում Սուրբ Խորանի վարագույրը փակ է լինում, նաև Սուրբ Պատարագի ժամանակ աշխարգալոցի թափորը Խորանից չի իջնում, չկա ընդհանուր խոստովանություն և Սուրբ Ողջույնի հրաման ու ավետարանը համբուրելու կարգ, բացառությամբ 3 տոնական օրերի, Տիարնընդառաջի տոնին, փետրվարի 14-ին, Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտն ի վիրապ, մարտի 17-ին և ծաղկազարդի տոնին, որը նշվելու է մարտի 25-ին։ Եկյալ հավատավոր ժողովուրդս քո, ընդհովանյավ Սուրբ և պատվական Խաչի քոյ խաղաղութեան, հրգյա և ազատյան, երևելի և աներևույթ շնանվույն, արժանավորյա գոհության փառավորս քեզ ընդհոր և ընդհոգույցս քո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Amen, Ashram, Amen, Ashram, Ordu Tumor.
բարեկենդանի տոնին այս տարի առաջին անգամ ախալքալակում նշվեց նաև Հարիսայի փառատոն անվամբ ժողովրդական տոնահանդեսը։ Հարիսան հայկական խոհանոցում որպես ազգային ճաշատեսակ մեր ժողովրդի կողմից անվանվում է Սիրո Կերակուր, հոգևորականների կողմից օրհնվելուց հետո այն բաժանվեց հավատավոր ժողովրդին։ Հարիսան պատրաստվել էր ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցու այս տարվա խաչքավոր Գումբուրդո գյուղի բնակիչ Մաթևոս Վարդանյանի ընտանիքի կողմից, ջավախ կնթանուր առաջնորդական փոխանորդության Զարթոնք և Վաչյան գյուղի Վաչյան պարային համույթների և Կիրակնորյա հոգևոր դպրոցի սաները հանդես եկան երաժշտական կատարումներով։ Ուրախություն բոլորիս, պետք է նշենք այս հրաշալի հանգամանքը, որ ախալքալակում և ջավախքի գյուղերում այս ամբողջ շաբաթվա ընթացքում տեղ ունեցավ Հարիսայի փառատոն, որը աննախադեպ էր, առաջի անգամ էր բարեկենդանի տոնի նախորդ օրերին և այսօր բուն բարեկենդանի հենց կիրակի օրվա տոնին գագաթնակետը մեր Հարիսայի փառատոնի ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցու բակում է։ Տեսնում եք իմ ձեռքին ավանդական մեր հայկական Հարիսան է, որը մենք ուսումնասիրեցինք, որ ախալքալակի և ջավախքի շատ խոհանոցներից դուրս էր մեղվել, պատրաստվում էր Շիլան, Բրնձով, բայց բուն Հարիսան շատ անգամ սկսել էին չպատրաստել մեր տան տիկիները և մեր վիրայց թեմի առաջնորդ, գերաշնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հորդորով և օրհնությամբ մենք սկսեցինք Հարիսայի փառատոնի այս մարաթոնը անցկացնել մեր գործող եկեղեցիներում գյուղական և այսօր մեր Սուրբ Խաչ եկեղեցու բակում ենք անցկացնում մեր ազգային ավանդույթներին վերադառնալու, որից է մեր ազգային ավանդական կերատեսակ Հարիսան, որը ճաշակել են մեր պապերը, մեր նախնիները, հենց հատկապես բուն բարեկենդանի տոնին նախապատրաստվելու համար մեծ պահոց շրջանին, պահքով, աղոտքով, պահեցողական այս շրջանին, և Հարիսայ յուղոտ այս հրաշ կերակուր այսօր ճաշակելով մենք հրաժարվելու ենք մեծ պահքի ընթացքում յուղոտ մսեղեն կերակուրներից։ Իհարկե կերակուրը չի առաջնայինը պահքի ընթացքին, հոգևոր աղոթական ապաշխարողական վիճակն է, բայց նաև կերակուրը զգալի և մեծ դեր է կատարում մեր հոգևոր կյանքի ընթացքում։ Եվ ուրախալի է, տեսնում եք, ոչ միայն Հարիսայի ճաշակում, միայն եկեղեցու բակում հնչում է ազգագրական երկու պարը, որը բարեկենդանի տոնի ուրախություն է եղել, ինչպես արել են մեր քրիստոնյա նախնիները։ Հարկ Աստծո, այսօր փոքրինչ կամաց-կամաց սկսում ենք վերականգնել այս ամենը և հորդորում ենք բոլորին բարեկենդանին ճաշակել Հարիսան և պահքով ու աղոտքով սկսել մեծի պահոց շրջանը և գալ եկեղեցի, ներկա լինել պատարակներին, քարոզներին, հոգևոր ընթերցումներին և մեր հետ հոգևոր կյանքով վերաիմաստավորելու իրենց քրիստոնեական կյանքը։ Աստված օրհնի բոլորիս։ Ճաշակելով օրհնված Հարիսան, որը խորհրդանշում է փոխադարձ համընդհանուր սիրո, ապաշխարության ուխտ, հոգևոր միասնություն, ախալքալակցիները թեև առաջին անգամ, սակայն մեծ շուքով նշեցին Հարիսայի փառատոնը, որն այսուհետ դառնալու է ավանդական։